Շնորհակալություն ձյանեն, մենք շարունակում ենք սիրելի ուստադի տողնու և այժմ եկամ մոգական պահ, և պետք է զրո քաշել և միանալ Միացյալ Նահանգներ, տեսնենք թե ինչ նորություններ կան աշխարի մյուս ծայրից, կարելի ասել, և այսպես միանում ենք Միացյալ Նահանգներ, Վահրամ, դու մեզ լսում ես։ Ինչպես միշտ Վահրամը ձեզ հետ է, սիրելի Վահրամ, դուք ինչպես եք, այստեղ Միացյալ Նահանգներն բավականին շոկ է այս իր։ Երկու օրերին ասեմ 40 աստիճանին է հասնում Ջերմասյանը, բայց լսել եմ, որ Հայաստանում, ինչպես ասում են, եղանակը այսպես բարխտնի, չէ՞, սեպտեմբերյան եղանակ է։ Այո, իսկապես, մեզ մոտ արդեն բավականին ցրտել է, համեմատաբար ամռանային տապին, հիմա արդեն 29 աստիճան է այսօր մեզ մոտ։ Իսկ ես ուզում եմ ասել, որ այսում հարցրել ինչի մասին ենք այսօր խոսելու, Վահրամ, ինչ ես պատրաստել։ Շատ հետաքրքիր հյուր ենք պատրաստել, քիչ հետո իմ գործընկերուհի Սուսաննան մի շատ ուրեմն լուրջ հոգեբանի հետ եթերում կլինի, մեզ հետ բոլորիս միասին, իսկ հիմա երևի թե շարունակենք մեր եթերը արդեն մի քիչ ավելի ուրիշ ձևով, ծանոթանալով, ասենք, նորագույն տեխնիկային, գիտեք, ասում են, տեխնիկայից ամեն ինչ հնարավոր է, չէ՞։ Իդեպ, Արամը արդեն ուզում է փորձարկել է տեխնիկան, արդյոք հնարավոր է թե ոչ։ Հիմա փորձում ենք մենք մեր այդ նոր տեխնիկայը, որ Արամը փորձարկել, տեսնենք, որքանով դա մեզ մոտ կստացվի այն վարկյաների ընթացքում տեղափոխվում։ Եվ ես մտնում եմ կարծես այդ մեծին երկրը, ժամանակն է տեղափոխվել դեպի Մասկատա։ Այո, ահա եւ անակնկալը, որի մասին խոսում էինք ամենասկզբում, Վահրամը Լոս Անջելեսից եկավ այստեղ։ Արամ, այս ներքևը կարո՞ղ ես կանգնել։ Ես էլ կարամ կանել։ Նա եկավ Երևան եւ այժմ մենք նա այդ գծությունը մի քիչ տեսնենք, ես ո՞նց եղավ, ո՞նց եղավ։ Ստացվեց, գնացիկ։ Կարծում եմ զրուցելու ժամանակ դեռ շատ կունենանք, ես ուզում եմ առիթից օգտվել, որովհետեւ գիտեմ ARTN Շանթերուստանկերության տաղավարը ով է այսօր հյուր և բավականին լուրջ մասնագետ և ցանկացած Միացյալ Նահանգներում բնակվող հայ կնոջ և ընտանիքի լավագույն բարեկամ և շատ լուրջ թեմաներ ամփոփող, ասեմ, ամփոփող թեմաներ վերաբերվող ընտանիքին, ծնող և զավակ հարաբերությանը, որը եկեք իրականորեն մոտենանք այս հարցին, ցավոք բացակայում է մի քիչ իրականության մեջ այդ ուրեմն կապը զավակ կամ դուստր եւ ծնող հարաբերություններում, ելնելով մեր հայկական երևի թե ավանդույթներից, կոմպլեքսներից։ Բայց Վահրամ, որ հարաբերությունների մասին է խոսքը գնում, այսինքն մեկը մյուսի հետ զրուցելու, մեկը մյուսին հասկանալու եւ այնպիսի թեմաներ քննարկելու, որոնք ցավոք հայրս կարծում ենք, որ պատշաճ չէ ընտանիքում քննարկվելու, բայց ցավոք սրտի այսօրվա քաղաքակիրթ աշխարհում դրանք շատ կարեւոր թեմաներ են եւ առաջարկում եմ այս պահին միանալ ARTN, ուրեմն Սուսաննային, որը մեզ կներկայացնի մեր այսօրվա հյուրին։ Արդեն իրականում միանում ենք Միացյալ Նահանգների լեռուստադի տողներ եւ լսենք։ Ողջույն, լսում եք մեզ։ Ողջույն, իհարկե լսում ենք ձեզ։ Շատ լավ է։ Ողջունում եմ Սուսաննա, բարի երեկո այստեղից, բարի լույս այդտեղ կամ հակառակը, բարի լույս այստեղ, բարի երեկո այդտեղ։ Խնդրում եմ ներկայացնես մեր այսօրվա հյուրին։ Ներկայացնեմ մեր այսօրվա հյուրը, ինչպես ասացիք, անփոփոխ եւ անփոփոխ, այսպես անփոխարինելի ամերիկյան հոգեբանությունների հոգեբանների ինտերակցիոն անդամ դոկտոր Գագիկ Մելքոնյանն է, ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Լսում եք մեզ։ Այո, այո, այո։ Ողջունում եմ ձեզ, պարոն Մելքոնյան, շատ ուրախ եմ ձեզ ասակամ արդեն ARTN-ի տաղավարում տեսնելով, եւ եթե կարելի է դուք մի թեթև հենց ինքներդ ներկայացնեք, թե ինչպիսի թեմայի մենք այսօր ամփոփելու։ Շնորհակալություն։ Մենք պայմանավորվել էինք, որ Սուսաննան ներկայացնի, կարծում եմ երկուսս միասին կարող ենք ներկայացնել։ Առաջին հերթին ողջույն Հայաստան, բարև ձեզ, ողջույն բոլոր մոտ հեռու ընկեր, ծանոթ եւ ARTN շանց այս եթերային կապը։ Ուրեմն ծնողներ, զավակներ փոխհարաբերությունը, ճիշտ ասած մենք Սուսաննայի հետ որոշել էինք փոքրինչ թեման, այո, այո, հիմա լսում եք ինձ, այո։ Այո, այո։ Փոքրինչ թեման այլ ուղղությամբ զարգացնել, շատ ավելի ամերիկյան, ամերիկահայ ընտանիքի եւ Հայաստանում ընտանիքների զարգացման իրավիճակի հոգեբանական մթնոլորտի մասին, բայց հետո մեր առանձնակի զրույցների վերլուծության արդյունքում կողմնորոշվեցինք ծնողներ, զավակներ կապի վրա, որը մի կողմից պատմականորեն կարևոր նյութ է եւ ավելի կարևոր է դառնում փոքրաթիվ ազգերի եւ ժողովուրդների պարագայում, այսինքն մեր հայերիս։ Սա է, հարգելի հեռուստադիտողներ եւ հարգելի շանթի աշխատակիցներ, այն նյութը, որը մենք պատրաստել ենք եւ որի շուրջ թերևս ձեզ հետ կզրուցենք։
Արամ, Անուշ, լսում եք մեր։ Այո, մենք լսում ենք, ճիշտ ասած, մենք Վարամի հետ քիչ առաջ զրուցում ենք, ինչի մասին է խոսքը գնում։ Դա մի կողմ դրած, ինձ թվում է Հայաստանում ընտանիք հասկացողությունը, ծնող զավակ հարաբերությունը ավելի ամուր հիմքերի վրա է դրված, քան ասենք արևմուտքում։ Եթե խոսքը վերաբերում է, այո, որպես ընտանիք միանշանակ համաձայն եմ, բայց ես շատ լավ հասկանում եմ պարոն Մելքոնյանին եւ եթե թույլ կտաք, ուզում եմ ուղղել իմ առաջին հարցը ձեզ։ Այ մենք գիտենք, որ հայկական իրականության մեջ այն ազատ, ուրեմն ազատ խոսքը ծնողի եւ զավակի միջեւ բավականին պակասում է, այսինքն կան թեմաներ այսօրվա ժամանակակից կյանքի հետ կապված, որ չգիտես ինչու ծնողը ամաչում է, չէ՞ երևի Անուշ, եւ նույն պարագայի նաեւ զավակը կամ դուստրը ամաչում են խոսել այդ թեմաներով իրենց ծնողների հետ, եւ շատ ժամանակ դա հանգեցնում է կյանքում արդեն պատանի տարիքում սխալների հետ։ Այ եթե կարելի է, խնդրում եմ մեկնաբանեք, թե որ տարիքից է պետք, եթե կա այդպիսին իհարկե, զավակ ծնող այդ փոխհարաբերությունը, այսինքն ծնողի կողմից, որ տարիքից է պետք, Անուշն էլ մեր ծնողը, ինչու՞ չէ, նաև միգուցե Անուշն է։ Այո, ես ուզում եմ ասել, ինչ մասնագետը արդեն ավելի ճիշտ կողմնորոշում կտա, ես ուղղակի որպես ծնող, որովհետև ես կարծում շատ ծնողներ, ովքեր չեն կարողանում ճիշտ ընթացքը գտնել երեխայի հետ շփվելու, կարող են այո դիմել հոգեբաների, որոնք կարող են ճիշտ ուղղություն տալ, որովհետև երեխա դասիրակել ինձ կարծում է բավականին բարդ գործ է։ Իսկ ստեղծել այն հարաբերությունները, որ երեխան լիովին վստահի քեզ, որովհետև անկախ նրանից մայրը կամ ծնողը որքան ճիշտ գրիտ ուղղություն կտա, միևնույնն է, կարծում ամենասրտացավ դիրքորոշումը ծնողը միևնույնն է կունենա, քան այլ օտար մարդ։ Այնպես որ ես ուզում եմ ուղղակի կոչանալ այն մարդիկ, ովքեր չեն կարողանում ճիշտ տարբերակը գտնել կամ արդեն հասել են նրան, որ կա կոնֆլիկտ, լարվածություն երեխայի եւ ծնողի միջև, կարող են լիարժեք դիմել հոգեբանին եւ ստանալ ճիշտ մոտեցում։ Իսկ եթե այ մեր մասնագետը կարող է ավելի ճիշտ ուղղություն տալ, այ սկզբանե արդեն փոքրուց իմանալ ինչպես, ես ինքս մեծ սիրով կլսեմ, որովհետեւ ես էլ շատ բաներ ունեմ դեր քաղելու, խնդրեմ։ Կոնֆլիկտի մասին։ Հասկացա ես ձեզ, զայնային կապը փոքրինչ դժվարացավ, բայց ընդհանուր առմամբ առաջի մասը ձեր խոսքի ավելի լավ լսեցի։ Ուրեմն, գիտեք, Վահրամի եւ ձեր այդ հարցերը միացնենք իրար։ Տեսեք, այո, միշտ եւ ընդհանրապես ծնող զավակ փոխհարաբերությունները ամենափոքր տարիքից ի վեր ունեն իրենց բարդությունները եւ տարիքային տարբեր փուլերում այդ բարդությունները մտնելով տվյալ տարիքային փուլի մեջ ձեռք են բերում այդ փուլի հոգեբանական առանձնահատկություններին բնորոշ վիճակ։ Հիմա թեմաներ, որոնց մասին նախկինում չի խոսվել կամ ընդհանրապես չի խոսում եւ երբ խոսել։ Հիմա տեսեք, գուցե առաջին հայացքից ձեզ զարմանալի թվա, բայց հոգեբանական առումով ծնող զավակ փոխհարաբերություններն են շատ ավելի կարևոր, քան այն նյութը, որի շուրջ ծնողը զավակի հետ կամ զավակը ծնողի հետ խոսում է։ Ուրեմն փոխհարաբերությունները, խնդրում եմ այս բառին, այս տերմինին ուշադրություն դարձնեք, հատկապես առաջի վանքի առումով՝ փոխադարձ հարաբերություններ, ապահով, վստահելի փոխադարձ հարաբերությունների կառուցումն է, որ հետո բերում է ծնող զավակ դաշտում որոշակի թեմաների շուրջ զրույցների։ Իսկ մասնավորապես ինչպիսի թեմաների շուրջ զրուցել, ամենատարբեր թեմաների շուրջ, սկսած ծննդամթերքի արդյունավետությունից, օրգանիզմի համար անհրաժեշտությունից, արդակին վտանգից, կենսաբանական հարցերից, աշխարից, այսինքն երեխային փոքր տարիքից սկսած չընկալել որպես մարդուկ, այլ ընկալել որպես մարդ։ Շատ հաճախ դուք թերևս ուշադրություն դարձրած կլինեք, երեխաների հետ խոսելիս ծնողներն ասում են ջուրիկ, հացիկ, չգիտեմ, նման օրինակ շատ փոքրացնող եւ ավելորդ սեղմող դարձվածքներ են գործածում։ Սա արդեն առաջացնում է երեխայի մոտ իր սեփական անձի փոքր եւ անկարևոր լինելու զգացողություն։ Թերարժեքության ձևավորում։